ամբողջույն նախորդ մի քանի օրերին հանրության ուշադրության կենտրոնում անվտանգության առնչվող երկու թեմաներ էին, նրանցից մեկը նոյեմբերյանի Բերդավան գյուղից Կարեն Ղազարյանի հայտնվելն էր Ադրբեջանում և մյուսը Գյումրիի ռուսական 102-րդ ռազմաբազայի կողմից իրականացված զորավարժանքը։ Այսօր փորձելու եմ գործընկերոջս Թաթուլ Լակոբյանի հետ հասկանալ, թե ինչ է ընկած այս ամենի հետևում և փորձենք մի քիչ բացել հասկանալ, թե այս թեմաները ընդհանրապես իրար հետ առնչվում են, թե ոչ։ Նախ Թաթուլ, գիտեք, որ մինչև հիմա հայտնի չէ, թե Կարեն Ղազարյան ինչպես է հայտնվել Ադրբեջանում, ու գյուղում վստահ եմ տարբեր վարկածներ են շրջանառվում, հասկանանք ինչպես կարող էր հայտնվել։ Իհարկե, այս երկու թեմաները մեծ հաշվով ընդհանրապես իրար հետ կապված չեն, մեկը մենք գործ ունենք 102-րդ ռազմաբազայի, մյուսը գործ ունենք այդ երիտասարդի Ադրբեջանում հայտնվելու հետ։ Մինչ այդ ես կարծում եմ, որ մենք արժե հասկանանք, թե ինչպես է իրականացվում Հայաստանի սահմանների անվտանգության պահպանության հարցը, որտեղ եւ արդյոք 102-րդ ռազմաբազան կապ ունի Հայաստանի սահմանների հետ։ Այո, տեսեք, Հայաստանի սահմանների պաշտպանության հարցը տարբեր երկրների հետ տարբեր ձևերով է իրականացվում։ Մենք ունենք ճանաչված 4 հարևաններ։ Ուրեմն Թուրքիա եւ Իրանի հետ մեր սահմանները պահպանվում են Հայաստանի եւ Ռուսաստանի համատեղ ուժերի միջոցով, այսինքն այդ եւ այդ ուժերը պատկանում են համապատասխանաբար Հայաստանի ազգային անվտանգության ծառայության եւ Ռուսաստանի համապատասխան նրանց ծառայություններին, այսինքն նախկին խորհրդային միության արտաքին սահմանը, իսկ Թուրքիան եւ Իրան արտաքին սահմաններին դեռևս 92 թվականից սկսած, երբ որ արդեն խորհրդային միությունը չկար, Հայաստանն ու Ռուսաստանը այդպիսի որոշում կայացրեցին, որ Թուրքիայի եւ Իրանի հետ սահմանները համատեղ են պահպանվում, եւ մենք կարող ենք նաեւ այս բանաձևն օգտագործել 1+1+1, այսինքն մի հոգին կանգնում է հայ, մյուսը ռուս եւ այսպես շարունակ։ Իհարկե այդ համամասնությունը փոփոխական է, տարբեր տարիների տարբեր փոփոխություններ է կրում։ Ինչ վերաբերում է Վրաստանի հետ սահմաններին, ապա սա պահպանվում է Հայաստանի ազգային անվտանգության ծառայության կողմից, բայց միայնակ, առանց որևէ ռուսական ներկայության, ռուսական միջամտության, պահպանվում է, ինչպես նշեցի, հայկական սահմանապահ ուժերի կողմից, որոնք պատկանում են ազգային անվտանգության ծառայությանը։ Ես հիշեցնեմ նաև, որ Զվարթնոտ օդանավակայանում նույնպես այնտեղ իրականացվում է համատեղ, այսինքն նաև շատ հայերի զայրույթն է երբեմն առաջացնում, որ ինչու է ասենք օդային տարածքով կտրելու ժամանակ ռուսական, այսպես ասեմ, ռուս պագրանիչնիկներ, ռուս սահմանապահներն են դա իրականացրում։ Եվ վերջապես Հայաստան Ադրբեջան եւ Հայաստան Նախիջևան, իսկ Նախիջևան այսօր դժբախտաբար Ադրբեջանի կազմում է, իրականացնում են արդեն Հայաստանի զինված ուժերը։ Սա է ընդհանուր իրավիճակը, որ ես ցանկացա այսպես շատ պարզաբանել, հասկանալ լինելու համար։ Հիմա վերադառնանք միջադեպին, այո, միջև միջադեպը սահմանների մասին։ Նայեք, արևելյան եւ արևմտյան սահմանները գիտենք, որ խնդրահարույց են Թուրքիայի եւ Ադրբեջանի դեպքում, բայց ունենք հարավային սահմանը Իրանը, եւ ֆիլմն էլ, որ դուք նկարել էիք, հստակ մենք որևէ վտանգ չունենք Իրանի կողմից, բայց փշալարեւ փակված սահման եւ որը հիշեցնում է սառապատերազմը, եւ որը հանգիստ կարող է վերահսկվել հայ սահմանապահների կողմից առանց երրորդ կողմի։ Ես էլ եմ կարծում, որ դա որ այո, այստեղ հարց կա, արդյոք հայկական կողմը այդքան մարդ ունի, ես դա չգիտեմ, դա պետությունների խնդիր է երկու երկրների, գուցե նաև երեք երկրների, չգիտեմ, Հայաստան, Իրան, եւ ամենաբանն ի՞նչն է, անհեթեթն այն է, որ Հայաստան, ոչ միայն Հայաստանն ու Իրանն են բարեկամներ, այլ Հայաստանն ու Ռուսաստանն են բարեկամ եւ Ռուսաստանն ու Իրանն են բարեկամ, այսինքն այստեղ կարծում եմ որևիցե տրամաբանություն չկա, բայց կրկնում եմ, սա 92 թվականից եկած, գուցե իներցիայով շարունակվող բան է, որ հավանաբար արժե վերանայել, որտեղ այստեղ բացարձակապես անվտանգության խնդիր չկա։ Այո, սահմանները պետք է պաշտպանվեն, բայց
Իրան-Հայաստան սահմանի դեպքում իհարկե խնդիրներ կան։ Վերադառնալով այս միջադեպին, որ տեղի էր ունեցել, նայեք, սա առաջին դեպք չէ, երբ որ հայը հայտնվում է Ադրբեջանում։ Եղել են դեպքեր, երբ որ հայերը քայլելով են անցել, մոլորվել են, իրավամբ կարող են մոլորվել, հատկապես անտարային տարածքներում։ Դու կարող ես մտնել անտար, իսկ անտարային էպիսի տարածք ունենք մենք Տավուշի մարզում, բավականին տեղերում, ուղղակի կարող ես մոլորվել և կորվել և հայտնվել Ադրբեջանում։ Նաև ես ուզում եմ ասել, որ գյուղացիների մոտ ոչ միայն այս դեպքի հետ կապված, միշտ եղել է մտահոգություն, արդյոք ադրբեջանցիները չեն մտնում և մարդ գողանում տանում։ Նայեք, ես հիմա չեմ կարող որևիցե ձևով ասել, որ մեր սահմանները վատ են պաշտպանվում, չգիտեմ, ինչու են այս դեպքերը տեղի ունենում, բայց փաստը, որ մարդիկ մտահոգություն ունեն և իրենց երբեմն անվտանգ են զգում, սա արդեն մտածելու տեղիք է տալիս։ Տվյալ դեպքը յուրահատուկ դեպք է, որովհետև դեպքը տեղի ունեցել գիշերով և բազմաթիվ հարցեր են ծագում, ինչպես է հնարավոր այդ ամբողջ տարածությունը անցնել, կտրել և հայտնվել Ադրբեջանում։ Ես կրկնում եմ, ես չեմ բացառում, որ իրավամբ և այս դեպքում մոլորության դեպք և որտեղ բազմաթիվ են այսպիսի դեպքեր եղել, բայց կրկնում եմ, նաև ուզում եմ հնչեցնել այն մտահոգությունը, որ կա գյուղացիների մոտ, ընդհանրապես սահմանամերձ ապրելու։ Եվ քանի դեռ բացահայտված չէ, այդ մտահոգությունները լինելու են։ Եվ դա գալիս է, գիտեք, նաև ինչից, 90-ական թվականների սկզբներից սահմանի կոնկրետ այդ հատվածում Բերթավան, այսինքն նախկին նոյեմբերյանի վարչական շրջանի և Ղազախի հատվածում բազմաթիվ էին անասնագողության դեպքերը։ Եվ բոլոր դեպքերում հետքերը տանում էին դեպի Ադրբեջան։ Եվ մարդիկ հավատացած էին, համոզված էին, կրկնում եմ, ես չգիտեմ, դա ճիշտ է, ճիշտ չէ, որ կա մի հանցախում, որը ադրբեջանցիների հետ միասին իրականացնում է այդ անասունների գողությունը։ Սա է, որ մտահոգությունը այս գալիս է հենց այն ժամանակներից, և մարդիկ միշտ մտածում են, որ իրենք ապահով չեն սահմանի այդ հատվածում։ Բայց մյուս կողմից մենք նաև պետք է իհարկե վստահ լինենք, որ հայկական բանակը պատշաճորեն իրականացնում է իր ֆունկցիան և մեր սահմանները իրավամբ անառիկ են։ Թաթուլ, դուք Պեղանքը լավ գիտեք, ձեր գյուղն էլ կպածե սահմանը։ Այո, շատ լավ գիտեք, այո։ Այդտեղ պրակտիկորեն հնարավոր է, թեկուզ ինչքան ուզում է բանակը լավ հնարավոր է։ Հազար ձևով, սահմանախախտում, հազար տեղով ես կարող եմ ասել, ինչպես կարելի անցնել։ Այդ դա եմ ուզում ասել, որովհետև գիտեք, երբ որ ասում ենք սահմանների պահպանություն, հատկապես այդ հատվածներում և հատկապես Բերթավանից սկսած մինչև, գիտեք, որտեղ Ոսկե պարի հատված օրինակ, գիտեք, շատ այնպիսի տեղերով է անցնում սահմանը։ Ես չեմ ասում միայն, որ դուք նայում եք սահմանին և տեսնում եք այդ զիգզագերը, այս սարի գլխով, չգիտեմ, անտարի, այս ծառի մոտով, այս ձորի մոտով, ընդհանրապես, եթե դուք մի փոքր լավ ես պատկերացնում և այդ տեղերում ապրած ես լինում, դու հասկանում ես, որ հանգիստ կարելի էր անցնել, խոսքը վերաբերում է և ադրբեջանցիներին և հայերին։ Հիմա հարց է առաջ գալիս, որ այդ տարածները ականապատ չեն, հավանաբար ականապատ են, բայց դա չի նշանակում, որ եթե մարդը անցնում է անպայման պետք է ականի պայթյունի զոհ դառնա։ Ուզում եմ ասել, այո, հատկապես անտարային տարածներում ես կարող եմ ասել, որ գրեթե անհնար է սահմանները 100%-ով փակել, դա բացառվում է նման բան։ Քաղաքական կոնտեքստին գանք, նայեք, մեր քաղաքացին հայտնվել է Ադրբեջանում, ադրբեջանցիները միանգամից նրան սև, երեսը սև ներկում են, ներկայացնում որպես դիվերսանտ, գիտենք, որ երկու ադրբեջանցի դիվերսանտ իրենց պատիժն են կրում Արցախում, կապ տեսնում եք, միգուցե Ադրբեջանը հատուկ է անում, որպեսզի փոխանակման ինչ-ինչ խոսակցություններ տանի։ Դե, ինչքանով որ ես տեղյակ եմ, խոսքը վերաբերում է այն երկու քարվաճար ներխուժած տարիներ առաջ և նաև հանցագործություն կատարած, այստեղ շատ կարևոր այո, մարդ են սպանել նրանք, ընդ որում սպանել են 16 տարեկան տղայի, որի մասին մենք Civilnet-ը կոնկրետ անձամբ ես գնացել և թաղման օրը ռեպորտաժ եմ պատրաստել և շատ, այսինքն շատ տխուր և շատ ցնցող էր այդ
այդ օրը, երբ որ ես հիշում եմ քարվաճառում, նրանք կատարել են հանցագործություն։ Ես մի կողմ եմ թողնում, որ նրանք շփման գից կամ սահման են հատել, բայց նաև ադրբեջանցի իմ գործընկերների հետ շփումներից ես վերջին անգամ նրանց հետ շփվել եմ ամիսներ առաջ, բայց գաղտնիք չէ, որ ես շփվում եմ ադրբեջանցի լրագրողների հետ տարբեր առիթների դեպքում, միշտ առիթ օգտագործում եմ, եւ այս թեմայի մասին ես միշտ խոսում եմ, իրանք են խոսակցությունը բացել, նրանք ինձ ասել են, ընդ որում այդ լրագրողները, որոնց հետ ես շփվում եմ, նրանք մի քայլ են հեռու բանտարկությունից, այսինքն սրանք այն լրագրողներն են, որոնք դեռևս չեն բանտարկվել եւ դեռևս կարողանում են ոչ ասել Ալիևյան այդ քարոշ չամեքենեն եւ խիզախություն ունեն հանդիպել իրենց հայ գործընկերների հետ տարբեր ծրագրերի շրջանակներում։ Նրանք ինձ մի քանի անգամ ասել են, որ սա կոնկրետ Իլհամ Ալիևի համար պատվի հարց է, այս երկու Դիլգամասկերով եւ ինչպես էր ազգանունը հիմա արդեն նույնիսկ մոռացել եմ, այդ երկուսին արցախյան գերությունից կամ չգիտեմ բանտարկությունից նրանց հանել տանելը, եւ Իլհամը պատրաստ է ինձ անհավանական սցենարներ են պատմել ադրբեջանցի լրագրողները, թե ինչի է պատրաստ հանուն այդ երկու ադրբեջանցիների տանելու արցախյան բանտից, եթե արցախյան կողմը համաձայնության գա։ Մի բան, որ արցախյան կողմի համար էլ զուտ քաղաքական, նաև քարոշչական իմաստով շատ գրավիչ առաջարկ է, բայց ուղղակի արցախյան կողմը ասել է, որ մոռացեք այս թեման։ Վերադառնալով կապին, իհարկե կապ կարող է լինել, բայց իհարկե եթե ասում եք լավ կլինի բացեք այդ առաջարկը, ես չեմ կարող միջև վերջ բացել, կարող եմ մեկ դետալ ասել, որովհետև ես հարգում եմ ադրբեջանցի նաև իմ գործընկերներին, որպես լրագրող ես նաև ես շատ կարևոր եմ համարում, որ այս սոլիդարությունը, նույնիսկ եթե մեր երկու երկրները ճշնամանքի եւ պատերազմի մեջ են, շատ անուղակի ասեմ, նրանք պատրաստ են, ադրբեջանը պատրաստ է Արցախի հետ նստել եւ ցուցադրական նաեւ ասել, ցույց տալ։ Սա ես ասում եմ այն տեղեկությունը, որ ադրբեջանցի գործընկերներն են ասել, մի չեզոք վայրում, երրորդ երկրում, եւ ցույց տալ, որ այո, մենք այտեսեք Արցախի հետ նստում ենք, հանուն այտեսեք ինչի են ադրբեջանցիները պատրաստ։ Այսքանը կարող եմ ասել։ Վերադառնալով կապ կա թե չկա, կապ չկա, բայց ադրբեջանը ուզում է կապ ստեղծել, ուզում եմ մարդ տանել եւ ասել, տեսեք, դիվերսանտ է եւ փոխանակել։ Եվ գիտեք, շատ ծանր իրավիճակում ես դու հայտնվում, որովհետեւ մենք գիտենք, որ այդ երիտասարդը դիվերսանտ չէ, մենք գիտենք, որ նա նաեւ լուրջ հիվանդություն ունի, բայց ադրբեջանցիան ադրբեջանի համար դա, եւ ընդհանրապես քարոշչական պատերազմ վարողների համար դա բացարձակապես անկարևոր թեմա է։ Ես պարզապես հիշեցնեմ մեր դիտողներին, որ CivilNet-ը հանգստյան օրին եղել է Բերթավան գյուղում, հանդիպել գյուղացիների հետ, խոսել այս դեպքի մասին, լսել գյուղացիների տեսակետներ, այսօր երեկոյան կլինի տեսանյութը, նայեք, Թաթուլ, վերադառնանք 102-րդ ռազմաբարձրներին, մենք գիտենք, որ սահմանների վերահսկողությունը Թուրքիայի, Իրանի հետ իրականացվում է Ռուսաստանի հետ համատեղ, բացատրեք, խնդրեմ, 102-րդ ռազմաբազայի առաքելությունը։ Նայեք, միանգամից ասեմ, որտեղ շատերը չգիտեն, 102-րդ ռազմաբազան որևէ կապ չունի սահմանապահ գործունեության հետ։ Ճիշտ է, գտնվում է Գյումրիում, որը սահմանին մոտ է Թուրքիայի, բայց այս բազան ոչ մի կապ չունի դրա հետ։ Այս բազան ձևավորվել է անկախությունից անմիջապես հետո Հայաստանում, խորհրդային Հայաստանում գտնվող ռուսական 7-րդ բանակներ, կարծում եմ, եթե չեմ սխալվում, դրա հենքով, այսինքն 1/3-ը ռուսները տարան, այսինքն ռուսները չէ, խորհրդային միությունը տարավ էստեղից Հայաստանից, եւ մնացած մի մասի վրա ձևավորվեց այդ բազան, կնքվեց համապատասխան պայմանագիր, այդ պայմանագիրը հետագայում երկարաձգվեց հետագա հաջորդական կառավարությունների կողմից, եւ սա պարզապես ռազմակայան է Հայաստանի տարածքում, եւ միշտ հարց է առաջանում, ինչ է անում ռուսական 102-րդ ռազմակայանը Հայաստանում։ Բնականաբար 102-րդ ռազմակայանի խնդիրների մեջ է մտնում նաեւ Հայաստանի պաշտպանությունը, չէ՞, երրորդ կողմի, երրորդ երկրների հարձակման դեպքում, բայց նաեւ այստեղ անպայման պետք է շեշտել, որ ռուսական
102-րդ ռազմական նաև այստեղ է նրա համար, որպեսզի սպասարկի ռուսական շահը։ Այսինքն այնպես չի, էլի, որ պետք չի սա միակողմանի մենակ դիտել, ասելով, որ գիտեք ինչ կա, ռուսները էստեղ են, որովհետև սա իրենց շահն է, կամ նրանք էստեղ են, որովհետև մեզ պաշտպանում են։ Ոչ նա է, ոչ նա է, սա երկկողմ համաձայնության և երկկողմ շահերի արդյունք է, որը մենք այսօր ունենք։ Հիմա նաև քննարկման թեմա է, ինչքանով են նա ապահում Հայաստանի անվտանգությունը։ Եթե 102-րդ ռազմականը չլիներ, ին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ Թուրքիան կներխուժեր կամ մասնակի ներխուժումներ կիրականացներ Հայաստանի ճանաչ։ Հայտարարության մակարդակով առնվազն եղել է Թուրքիայի կողմից։ Նայեք, ես կողմնակից եմ, որպեսզի Հայաստանը իր սահմանները պահի բացառապես իր ուժերով, բայց նաև ուզում եմ հնչեցնել, գոնե որպես թեմա մտածելու համար, եթե այդ ռազմականը այստեղ չլիներ, արդյոք պատերազմի տարիներին Թուրքիան ներխուժումներ չէր իրականացրի Հայաստան, ինչպես այդ նույն ժամանակամիջոցում և դրանից առաջ և դրանից հետո իրականացրել էր ներխուժումներ Իրաք, բազմաթիվ անգամներ, Սիրիա այսօր, Հյուսեյն Կիպրոս և այլն և այլն։ 90-ականներին անգամ թուրքերը հունական կղզի էին վերցրել, հույները հետո հետ վերցրել։ 93 թվականին արդեն գրեթե փաստ է, որ 93 թվականին Թուրքիան պետք է ներխուժեր Հայաստան, պատժելու համար Հայաստանին, որը նրանց ձևակերպման ռազմական արշավանքներ էր իրականացնում Ադրբեջանի տարածքում, սա Թուրքիայի ձևակերպումն է, այդ օրվա քաղաքական իսթեբլիշմենտի բանն էր, որ նաև անընդհատ սպառնում էին Հայաստանին, չէ, մի քանի ռում կնետեն Երևանի վրա, հայերը Անատոլիայի փորձունից դաշ չեն քաղել եւ այլն եւ այլն։ Իհարկե շատ հետաքրքիր կլինի զրուցել ռուսական ներկայության մասին Հայաստանում որպես զսպիչ գործոն Թուրքիայի հնարավոր ագրեսիայի, նաև համատուններ տան լավ 18-20 թվականների հետ առիթ կունենանք վստահ եմ, բայց ինձ հետաքրքրում է եւ մի հարց եւ եզրափակենք, ինձ հուշում եմ ժամանակը սպառվում է, Նիկոլ Փաշինյան շատ խիստ արձագանքեց, թերևս արտառոց էր, ինչքանով էր դա։ Ես կարծում եմ, որ ճիշտ է շատ խիստ արձագանքելը, որովհետեւ խոսքը վերաբերում է մեր քաղաքացիներին և խոսքը վերաբերում է շատ կներեք ռուսական, գուցե ռուսական բարդակին, գուցե նաև Մոսկվայից տեղյակ չեն եղել։ Ես ուզում եմ հավատալ, որ Ռուսաստանից տեղյակ չեն եղել, այսինքն Կրեմլից հատուկ ցուցում չի եղել, որ այ հայերին ցույց տվեք իրենց տեղը, այ տեսեք Նիկոլ Փաշինյանը գնում է Բրյուսել, Հայաստանը մասնակցում է ՆԱՏՕ-ի զորավարժությունների Վրաստանում եւ այլն եւ այլն։ Ես հուսամ, որ ամեն դեպքում հարցը Պուտինի մակարդակով չի եղել։ Այո, Հայաստանը պետք է շատ կոշտ արձագանքել, շատ ճիշտ է արել, որ կոշտ է արձագանքել, բայց ես ուզում եմ նաև մեկ ուրիշ բան ասել, պետք չի էլի հիմա այս ֆոնին անիմաստ հակառուսական, այսպես ասեմ, տրամադրություններ սերմանել, պետք չի, այո, արժանապատվորեն պետք է պատասխանել, ասել, որ սա սուվերեն պետություն է, բայց նաև պետք չի այն ինչ, որ շատերը անում են, պետք չի անդատ, սենց ասեմ էլ, բզբզեր ռուսները։ Գիտեք ինչ հարթվեց, այո, կարծես թե հարթեց եւ լավ է, որ հարթեց, գիտեք ինչ կա, այո, մենք բոլորս ունենք արժանապատվություն, ինքնիշխանություն, անկախ պետություն ենք, բայց նաև պետք է հասկանանք, որ գործ ունենք Ռուսաստանի նման պետության հետ, որը կարող է ցավ պատճառել մեզ։ Հիմա պետք չի անընդհատ բզբզել, հա, որ ռուսներին էսպես հակառուսական տրամադրություններ սերմանել։ Կարծում եմ, այն ինչ որ ասվել էր, բավարար էր, հերիք էր սա, եւ հուսանք, որ հայ-ռուսական հարաբերություններում այսպիսի նման միջադեպեր այլևս չեն լինի։ Լավ, շնորհակալություն Թաթուլ, մնացեք Սիվիլնեթի հետ։